Նիկոլ Փաշինյանը չի կալանավորելու կաթողիկոսին, ինչքան էլ որ խոսում է այդ մասին։ Կրկնում եմ, սա իմ անձնական կարծիքն է, գուցե եւ սխալ։ Ինչու, եթե բացառման սկզբունքով գանք, պատկերացրեք Նիկոլ Փաշինյանը կատարում է այն քայլը, ինչի մասին անընդհատ խոսում է եւ ինչին անընդհատ տրամադրում է մարդկանց, իր կողմնակիցներին եւ հակառակը։ Պատկերացնենք ինքը հասավ դրան եւ օրինակ կալանավորեց վեհափառին կամ ստիպեց ճնշումների ենթարկեց եւ վեհափառը հրաժարական տվեց, հեռացավ։ Ինչը տեղի ունենալու։ Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական կյանքը, կենսագրությունը այնպես է կառուցել, որ բազմաթիվ խնդիրների, բազմաթիվ հանցանքների վրա է դա կառուցված։ Դա մի հսկայական բուրգ է, ինչպես ազգային, այնպես էլ տնտեսական, սոցիալական, կրթական, բոլոր առումներով։ 300 դպրոցների բացման, կառուցման մասին խոսող մարդը կառուցել է ընդամենը իր կառավարման տարիներին 60 դպրոց, բայց փակում է 247 դպրոց։ Կամ խոսում էր 21 թվականին, որ պիտի իշխանության գալով 21 թվականին, իշխանության մնալով Արցախի ինքնորոշում կարող է բերել, որ Արցախը դառնա պետականություն, ամբողջ Արցախը ոչնչացրեց եւ հանձնեց թշնամուն։ Երբ որ այս դեպքում քաղաքական, քարոզչական գործընթացներում, եթե դու թույլ ես խոցելի ես, դու ստեղծում ես ավելի խոցելի միջավայրեր։ Տվյալ դեպքում ավելի խոցելի ովքեր են։ Կաթողիկոսն է, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանն է, անընդհատ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին մեղադրելու թալանեց էսկոմ, կարծես թե ժողովրդի մեջ դե լավ հոգնեցինք, էլի հերիքա ասես, մի հատ դու քեզնից խոսի, այսպեսի մի միջավայր է ձևավորվել։ Հիմա իրեն պետքա որ կաթողիկոսին անընդհատ քարկոծի, որպեսզի առաջիկա ընտրությունների համար իր համար կարողանա ապահովել որոշակի այսպես շղարշ ասեմ, թե նման մի բան։ Գալով ձեր հարցին կոնկրետ ասեմ, որ այո, կա համակարգային հարձակում հայ առաքելական Սուրբ եկեղեցու վրա, բայց ես չեմ կարծում, թե դա այս պահի դրությամբ, ոչ թե ընդհանրապես, այս պահի դրությամբ լուրջ հետևանքներ կունենա։ Դրսից է թե ներսից ասացի Նիկոլ Փաշինյանի նախընտրական քարոզը։ Դրսից սրա հիմնական շահառուն կարծում եմ, որ Թուրքիան է, որին ուղղակի անհրաժեշտ է, որպեսզի կոտրի մեր ժողովրդի դիմադրողականությունը եւ առաջիկայում Թուրքիան իհարկե նպատակներ ունի Հայաստանի Հանրապետության հարավը գրավելու, Սևանի ավազանից օգտվելու, որովհետեւ Ադրբեջանի տարածքի 60%-ը հիմա երաշտի մեջ է եւ Սևանա լիճը որպես աշխարհի խոշորագույն քաղցրահամ ջրային այսպես ավազաններից մեկը պետք է այնտեղից ջուր ստանալու։ Այսինքն պարզապես եկեղեցին է այս պահին միակ խոշորագույն համակարգը, որը ժողովրդին պահում է թուրքական քաղաքակրթական թշնամու այսպես կերպարի մեջ։ Իսկ Հռոմին կամ Հռոմի պապին, կաթոլիկ եկեղեցուն մյուսներին ավելի շատ ձեռ է տալիս, ինչքան թույլ լինի մեր եկեղեցին ենք։ Մի ճշտող հարց տամ, եթե կարելի է ձեզ եւ դրանով ամփոփենք, այսինքն եթե սա Նիկոլ Փաշինյանի քարոզչության համար է արվում այս ամբողջը, ենթադրում եք դուք արդյոք, որ ասենք օրինակ, եթե 2026 թվականին Նիկոլ Փաշինյանը վերընտրվի, այս հարցը օրակարգից դուրս է գալու։ Աստված մի արասցե որ վերընտրվի, որովհետև մեր բոլորիս հարցն է օրակարգից դուրս գալու։ Գիտեք, չեմ բացառում, որ կարող է մինչև ընտրությունները հարցը օրակարգից դուրս գա։ Հիշենք օրինակ, Աննա Հակոբյանը կազմակերպում էր կրթությունը նորաձևը ինչ-որ հիմար շարժում։ Եվ ինչ տեղի ունեցավ, ինչ-որ մի փուլում մոռացան դրա մասին, որտեղ հասկացան, որ ժողովուրդը չի արձագանքում դրան։ Մարդկանց զոռով դպրոցների տնօրեններին հավաքում տանում են, ասում են եկեք նստեք, մենք լսեք, մենք ինչ ենք ասում։ Հասկացան, որ չի ազդում մարդկանց վրա։ Պարոն Խաչատրյանը շատ իրավամբ նշեց, որ չկա ժողովրդի հետադարձ արձագանք, չէ՞, այս հակաեկեղեցական շարժման առումով։ Մի օր դա էլ է հասկանալու, իդեպ երեք էր, թե այսօր Նիկոլ Փաշինյանն արդեն հայտարարել է, թե ժողովուրդ ջան, որ գնում եք եկեղեցի, տեսնում եք քահանաներ, այնուամենայնիվ վեհափառի անունը հնչեցնում են, դուք պայքարեք։ Բայց նույնիսկ իր ներկայությամբ, որ իր տարած մարդիկ են գնում եւ ժողովրդի ինչ-որ հատված հնչեցնում է վեհափառի անունը, նույնիսկ իր կողքի մարդիկ չեն արձագանքում, էլ ուր մնաց առանց իր որ գնա։
Այսինքն, այո, ես ձեզ հետ համամիտ եմ, որ կա ժողովրդի կողմից արձագանքի բացակայություն, եւ սա կարող է բերել մի փուլի, երբ որ ուղղակի Նիկոլ Փաշինյանը կգտնի ուրիշ խաղալու միջոց։ Ընդհանուր առմամբ ոնց որ թե ես համամիտ եմ, բայց պարոն Հուխիկյանի ասացին, բայց ինքը որ տեղայնացնում է ավելի շատ տեղական երանգ է, էլի ավելի շատ տեսնում։ Ես համամիտ չեմ դրա հետ, շատ խորը կազմակերպված իր իշխանության գալը եւ այլը, այսպես բերբելը, դա խորը պլանավորված քայլ է եղել եւ ասենք, եթե ինքը նույնիսկ ինչ որ նախաձեռնություններ անում, դա նույնպես հաշվարկված է դրսի ուժերին, որովհետեւ շատ լավ ուսումնասիրված է, թե այդ կերպարը ինչի ընդունակ եւ ինքը անում է, ասենք, շատ ժամանակ առանց հասկանալու եւ ավելի մեծ ավիունով, քան կլիներ, ասենք, ուղիղ էթնիկ թուրքը, եթե լիներ մեր կառավարիչը, ինքը 1000 անգամ կմտածեր որոշ բաների մասին, քայլերի մասին անի, թե չանի։ Նենց որ ես համամիտ չեմ, որ սա տեղային բնույթ է կրում, սա դրսից ուղղորդված եւ շատ ժամանակ ինքը անում առանց հասկանալու ենթագիտակցորեն զգալով ազդերը այն քայլերը, որը դրսի շահառուն անում։ Ես ասի, պատկերացրեք, եթե այդ պարակտումը հիմի տանի, երկրորդ քայլում ամբողջ Ռուսաստանում գտնող հայությանը, որը ես էլ եմ շեշտում 7 միլիոն է, եթե ասենք այդ սաղ տվյալները, սաղ սուտ տվյալներ են։ Ես խոսում եմ մաքուր զտարյուն հայերի մասին, ես կեթե այս 1000 տարվա մեջ ասենք այդ կիսատ, ձուլվածք եւ այլ դրանց մասին խոսեմ, դա այնտեղ թիվը կարող է հասնել 30 միլիոնի։ Հիմի այդ ամբողջ էթնիկական տարի մասնավորապես շահառունել կա, ոնց կլանել եւ ամբողջովին Իրանով դարձնել, ոնց դա տեղ ունեցավ Լեհաստանում, ոնց Կիլիկիայի հետ տեղ ունեցավ։ Եվ շահառուները բացահայտ են, դա Թուրքիան է, Ադրբեջանն է, Վրաստանն է, Ռուսաստանն է եւ կաթոլիկ ամենևին իհարկե շնորհակալություն արձագանքել, ամենևին չհակաճառելով ձեզ, ես չեմ շպնդում, թե Թուրքիան շահառու չի։ Իհարկե Ադրբեջանը չեմ համարում լուրջ շահառու, որտեղ Ադրբեջանը Թուրքիայի մի մաս է։ Չլիներ Թուրքիան, չլիներ Իսրայելը 44-օրյա պատերազմում, թեկուզ եւ Նիկոլ Փաշինյանի օգնությամբ էլ չէին կարող Արցախը վերցնել։ Այո։ Այստեղ ուրիշ հարց կա։ Երբ ես ասում եմ, որ ներքին, գիտեք, դուք նշեցիք շատ խորը։ Ես համամիտ եմ, այո, 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը այսպես Սերժ Սարգսյանի թուլության հետևանքով չի որ եկել է իշխանության։ Եթե չլինեին ձեր նշած խորքային գործընթացներ, Սերժ Սարգսյանը օրինակ կարող էր կազմակերպել եւ հանկարծ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը Երևան չհասներ իր խմբով։ Պարզ է, որ ԱԱԾ-ն ամեն ինչ շատ լավ գիտեր։ Այստեղ հարցը ուրիշ բան է, որ մենք հաճախ ասում են սատանայի անունը ավելի սարսափելի է, քան սատանան, չէ՞։ Այդպիսի մի ժողովրդական խոսք կա։ Ես ասում եմ որպես մի մարդ, ով, չգիտեմ, ձեզնից ով է Նիկոլ Փաշինյանի հետ անձամբ շփումներ ունեցել, ես չակերտավոր բախտ եմ ունեցել եւ լրագրող աշխատած տարիներին, եւ հետո, եւ падգամավոր եղած ժամանակ, եւ նաեւ վարչապետ եղած ժամանակ մի քանի անգամ շփվել այդ մարդու հետ։ Ուրիշ թերություն ունեք։ Ուրիշ թերություն ունեք, թե մենակ։ Չէ, բարեբախտաբար չեմ աշխատել իր հետ, պարզապես զուտ այսպես խոսակցություն։ Այդ մարդը իրականում այն մարդը չի, ինչ մենք իրեն պատկերացնում ենք։ Նա թուլությունների, վախերի եւ ավելին ասեմ, քաղաքական տհասության կծիկ է։ Պարզապես, այո, այսօր իշխանությունը նրա ձեռքին է եւ նա օգտվում է ոստիկանական բռնապետությունից, օգտվում է ԱԱԾ-ից, օգտվում է բազմաթիվ նմանատիպ հնարավորություններից, բայց երբ մենք խոսում ենք, թե եկեղեցու վրա նրա հարձակումը շատ խորքային է, դա մոտավորապես այն խոսույթն է, երբ ասում են 26 թվականին ընտրություններով հնարավոր չի հասնել Նիկոլի իշխանափոխության։ Դա Նիկոլի համար մշակված տեխնոլոգիա է։
Երբ որ դու արդեն համարում ես քեզ պարտված, ուրեմն դու պարտված ես։ Ինքը ասում է դա շատ դրական ռեսուրս ունի։ Չէ, ռեսուրս ունի, դրանում ոչ մի խոսք։ Ունի, իհարկե։ Պետք չի բանանել, էլի, ասել որ չէ, չունի ռեսուրս, այն Չէ, ունի, բայց եթե պայքարես։ Համեցեք, այո, իհարկե։ Նախ ես կցանկանայի մի բան շեշտել, որ իրականում այսօրվա աշխարհը գտնվում է այնպիսի վիճակում, որ Հայաստանը հակառակի նման տեկտոնիկ փոփոխություններ առաջացնող ինչ-որ մի հատվածի է վերածվել։ Եվ երբ որ մենք այդպես անհասկանալի որոշել ենք, որ դե հա մի հատ ինչ-որ հարավից տանք, մեկա դրանով արդեն կվերջանա այդ Թրամփի ճանապարհը կլինի ESN, լսեք, մեծ թուրան ծրագիրը ներկայիս աշխարհի խոշորագույն տրանսֆորմացիան է լինելու, խոշորագույն տրանսֆորմացիան։ Եթե մեր իշխանությունները այդքանը չեն պատկերացնում, ողբամս քեզ Հայաստան աշխարհի դեպքում ուրեմն։ Այսինքն, չէ, դե հիմա եթե չեն պատկերացնում, հիմա ուղղակի փորձենք բացատրել շատ կարճ, թե ինչ է դա բերում իր հետ։ Մենք բոլորս գիտենք, որ աշխարհը հակասությունների վրա է։ Մենք բոլորս գիտենք, որ այդ հակասությունների մեջ ամենաճարպիկ եւ ճշգրիտ խաղացողը Մեծ Բրիտանիան է եւ նրա MI6, այսպես կոչված կազմակերպությունը հետախուզական, որը ամեն տեղ ունի ամեն ինչ, ամեն տեղ փորձում է Դե Թուրքիա դրանից առաջ Թուրքիայի դեսպանն էր, հիմա ինչ ենք բանանում, էլի։ Հիմա բանը Բորիս Ջոնսոնն էլ էր թուրքը, ինչ անենք։ Բայց ղեկավարները Անգլիայի, պարզվեց, որ հա, արյան պետմարտը թուրք է, եւ ինքը պատկերացնում է, որ ինքը թուրք է, եւ դա իր համար էական նշանակություն ունեցող գործոն էր, եւ մտածում էր, որ նույնիսկ Թուրքիայի բանակը կշարժի դեպի Ռուսաստան, թուրքերը այդքան հիմար չգտնվեցին ուղակի, որ մի հատ էլ Ռուսաստանի վրա շարժվեին, որովհետեւ դա արդեն միջուկային պատերազմ էր, եթե շարժվում ես Ռուսաստանի վրա, բայց Անգլիան գնում էր դրան, անկախ որևէ բանից։ Հիմա պարզ պատկերացնենք, էլի, եթե մենք տվեցինք համոզված եղեք, որ դրանից հետո պահանջելու են ավելի լայնացնել, որովհետև դա չի հերիքելու, որպեսզի տրանսլյացիա արվի ողջ պոտենցիալը արևմուտքի, կոլեկտիվ արևմուտքի Ադրբեջանով Միջինասիական հանրապետությունների վրա եւ դուրս գա Պակիստան։ Հիմա պատկերացրեք, Չինաստանը զրկվում է հսկայական ներդրումներից, որը կատարել է Ղազախստանում եւ ողջ Միջինասիական ռեգիոնում։ Սրան գումարենք այն հանգամանքը, որ Հնդկաստանը, որպես ամենաուժեղ զարգացող երկրներից մեկը, քաղաքական եւ տնտեսական դրայվեր, միևնույնն է ծնկի այչնելու, երբ որ Թուրանի բանակը եկավ միացավ Պակիստանին։ Ինքը Պակիստանի հետ նոր հենց պատերազմել է, պատերազմը Պակիստանի խնդրանքով է դադարեցված, որովհետեւ Պակիստանի ռեսուրսները չէին հերիքում Հնդկաստանի դեմ, ավելի ճիշտ այնտեղ լավ չխորանանք էլի, ես մանրամասներով հեսա կհոգնածնեմ բոլորին, այդքան լավ չի։ Ուղղակի ասենք, որ հա, եթե եկավ կանգնեց այդտեղ եւ Չինաստանը այնտեղ խեղճացավ, Ռուսաստանի հարավային, ինչպես իրենք են ասում, մягкая подбрюшье России, պայթեց եւ սկսեց դեպի Սիբիր շարժումը, այս ամենով հանդերձ, հələ մի հատ պատկերացնենք, այն որ մենք տվել ենք, մնա այդ մակարդակին, դա անհնար բան է։ Այսինքն պետքա փայտից շինած գլուխ ունենաս Ռաֆու ասած, որպեսզի այդպիսի մտքեր հանգարցակի մտնեն ուղեղդ։ Չկա տենց բան։ Մեզնից վերցնելու են ամեն ինչ, եթե հնարավոր է Հայաստանը ընդհանրապես։ Այս ինչ խոսակցություն է։ Բոլորս պետքա հասկանանք, որ այդ մարդիկ բազմիցս հայտարարել են, որ ժանգոտած սեպը մտածա թուրանական աշխարհի սիրտը։ Պետքա հանենք, որ նա լիարժեք լինի։ Այդ ժանգոտած սեպը մենք ենք։ Հիմա կամենում ենք, չէ, մենք կարող ուզում ենք բարեկամ լինենք, բայց նրանց հաշվարկը չի փոխվում դրանից ախր։ Երբ որ մենք ամեն անգամ այս խոսակցությունները տանում ենք եւ այտենց համոզված ենք, որ չէ, ոչ մի բան էլ չի լինի, հա այդ կարելի է ասել, բայց հալվա ասելուց երբ է բերանդ քաղցրանալու, որ ինչքան ուզում ես ասա այդ հալվան։ Համեցեք, իհարկե։ Ուրեմն բոլորս էլ նույնն ենք ասում, մի քանի հարց կա, որ երանգային տարբերություն չէ, մի քանի լուրջ խորքային հարց կա, նախ որ մի տոկոսն է հետաքրքրված, ես ձեզ ասեմ, միտեղ հավաքեք ժողովուրդ հակամարտող եւ ես քաղաքացիական պատերազմ կսկսեմ։ 2007 թվականին մենք Կենիայում դա տեսանք լրագրողների տակ այլ երկրյա
գործակալները գալիս են, դեսպանատների ձենքերը ստանում են, բարձրանում են տանիքներին եւ մի հատ կամ երկու հատ կրակում են ժողովրդի մեջ, վերջ։ Պատերազմը գնաց 2007 թվականի ընտրություններից հետո մենք ունեցանք 1700 զոհ Քենիայում, երբ որ բռնեցինք այդ այլ երկրի գործակալներին, ինչքան քաղաքական ձգձգում ասած գնա, այնքան արտաքին ուժերը շատ են Թափանցելու են մինչև վերջ։ Այո։ Հիմա այդ որ մի տոկոսը խառնված իրականում շատ վտանգավոր իրավիճակ է, երբ ուզենան սարքելու են քաղաքացիական պատերազմ եւ ժողովուրդը խոհեմ գտնվի, չգտնվի, չի կարող։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, նա բռնապետ է, ես բռնապետների վերաբերյալ աշխատություն ունեմ գրած անգլերեն, կեսի հետ ընկեր եմ եղել այդ Աֆրիկայի ոսկե բռնապետական ժամանակ եմ գտնվել կեսին օգնել ենք հեռացել, սկսած Կենիայի նախագահից Արաբ Մոից 27 տարի բռնապետ էր եւ նրանք գալիս է մի պահ վերջում, որ պետք է լինելու թշնամի, ներքին կամ արտաքին, բոլորին է պետք, Հիտլերին է պետք եղել, Մուսոլինին, Իդիոմին, բոլորին թշնամի է պետք եղել, հիմա արտաքին չի կարող գտնի դեռ արտաքին թշնամին չկա, ինքը կամակատար է ներքին թշնամի է պետք, որ մոբիլիզացնի այդ իր հետևորդները, որ արդեն պասիվ են, դրանց մոբիլիզացնի եւ ժամանակ շահի։ Ինչ վերաբերում է եկեղեցուն, մի խորքային հարց ենք անտեսում, եկեղեցին դա մեր սփյուռքի պահողն է, հայոց առաքելական եկեղեցին մեր սփյուռքի պահողն է եւ այդ եկեղեցու ինստիտուտը վերացնելով գալիս ենք այն Էլդողանի ասածին, որ ասած սփյուռքը դա թույն է, բայց նա չի ասում, որ այդ թույնը իրանք են ստեղծել։ Եթե նա թույն է, եկեք ասեք, որ մենք ենք այդ թույնը ստեղծել, նստենք, ռեպարացիաները տվեք, ամեն ինչ տվեք, նստենք։ Քանի մարդ են սպանեց Սփյուռքից։ Քանի տերակտներ են արել։ Այո։ Ու մենք գալիս ենք խոսում ենք մի հավատի մասին, որ 1400 տարում 250 միլիոն մարդ է կոտորել, չէ՞, մահմեդականությունը, որ եթե Ստալին, բոլոր Հիտլեր միացնենք այդքան մարդ չեն կոտորել, այսքան մենք ասում ենք մենք վերելու ենք խաղաղություն մի հավատի հետ, չէ, որը ասում եմ այնքան մարդ է կոտորել, երկրներ են վերացել, ազգեր են վերացել մեր պես մտածելով, որ մենք իրանց հետ խաղաղ ապրելու ենք, սեփականություն են տվել, եթե մենք նայենք արաբական խալիֆաների գրանցումներից, մեր ոնց են համաձայնությամբ այս մարդիկ մենակ գերեզմանի թույլատրություն են ունեցել։ Մեր հայերը գնացել են խալիֆաների մոտ, ասել են, հա դե հիմա իրանց մեռելների համար թողենք թող, այսինքն սեփականության իրավունքը իրանց վերջացել է մի հատ գերեզմանով։ Հետո ասել են, դե այդ գերեզմանը որ սարքեցինք մի հատ մզկիթ թողեք որ սարքենք, այդտենց մեր համաձայնությամբ նրանք դարել են սեփականատերեր եւ մեզանից խլել են։ Սփյուռքի հարցը ամենա Այլ է մի դիտողություն ուղղակի, ոչ թե իմ կոլեգաները, չէ, ուղղակի նշենք էլի, որ մեր եկեղեցին դա բրգաձև կառույց է։ Եվ հակառակի նման որպես միաբևեռ կառույց, նրա ամենաթույլ տեղը գագաթին իջացված հարվածներն են։ Այսինքն դու կարող եք 1000 մի անգամ տեսել ենք եգիպտական բուրգերը։ Ինչի են այդ եգիպտական բուրգերը շարունակում քանդվել։ Ինչ էլ անում չեն անում, որովհետև գագաթի քարը չկա։ Այսինքն բոլոր ուժագծերը գնում կենտրոնանում են այնտեղ, որտեղ դա պորտակարն է։ Հարվածը իջեցրած այդտեղ կարող է շատ անկանխատեսելի հետևանքներ ունենա։ Այսինքն գոյություն ունեցող այն ստրուկտուրալ ամբողջականությունը, որը պահպանում է Սփյուռքը, որը պահպանում է Հայաստանում գոյություն ունեցող իրավիճակը, որովհետև ամենահեղինակավոր կազմակերպությունը Հայաստանում 79% հեղինակությամբ իր հայոց առաքելական եկեղեցին է, եւ թող ոչ մեկը չկանգնի ասի, որ կուսակրոնությունը քանի անգամ եմ եթերում ասել բերեք այդ կետը չեք կարա բերեք, որովհետև մեր եկեղեցու հիմնադիրը ամուսնացյալ մարդ է եղել, Գրիգոր Լուսավորիչը ամուսնացյալ է եղել, որպես տրադիցիոնալիստական կառույց նա իր դրա համար երդման արարողության մեջ կաթողիկոսի գոյություն չունի այդ կետը, չի կարալի, մեր եպիսկոպոսները ամուսնացած են եղել, ախպեր ամուսնացած են եղել մեր եպիսկոպոսները, դեմ չի դրան, չէ՞ ոդ եւ ասում, եթե պիտի մեղքի տանի ավելի լավ է այդ ընկալելի շրջանակը, որը իր տրադիցիայի մեջ կա,
ոչ թե նոր բաներ, որոնք տառացիորեն ավերածություններ են առաջացնելու մեր ներքին կյանքում։